Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, եթերում կրկին Postscriptum հաղորդաշարն է եւ այսօր ես սիրով ներկայացնելու եմ իմ վաղեմի 5-եր շատ տաղանդավոր անձնավորություն, մարտով տարբերվում է հայ երգարվեստում թե իր ձայնով, թե երգերով, երգիչ երգահան Արա Մարտիրոսյան։ Բարի երեկո։ Բարև Գանե ջան։ Ես շատ լավ եւ շատ ուրախ եմ, որ մենք հնարավորություն ունենք այս տարօրինակ ժամանակներում, թեկուզ այսպես հեռավորության վրա, թեև բավականին զարմանալի է, որ մենք գտնվելով մեկ երկրում, մեկ քաղաքում պետք է նման ձևաչափով շփվենք, բայց ամեն դեպքում սա եւս հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք զրուցել միմյանց հետ։ Նախևառաջ ուզում եմ ողջունել բոլոր հեռուստադիտողներին եւ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել քեզ այս գեղեցիկ ծրագրի համար, ինչի որովհետեւ հետևում եմ, գիտեմ շատ գեղեցիկ է ու ամենաճիշտը շատ ճշգրիտ եւ ճշմարիտ է խոսակցությունները սովորաբար շատ իրական են, հա, այսպես ասած։ Շնորհակալ եմ եւ ես էլ ակնկալում եմ անկեղծ զրույց եւ ես վստահ եմ, որ մեր զրույցը այդպեսին էլ կլինի։ Եվ սովորաբար մենք սկսում ենք մեր հյուրի պատմությունից եւ անդրադարձ ենք կատարում արմատներին, որովհետեւ իհարկե բոլորը գիտեն Արա Մարտիրոսյան երգչին, բոլորը լսում են նրա երգերը, բայց շատ քչերը գիտեն, թե որտեղից է սերում Մարտիրոսյանների ընտանիքը։ Եթե կարելի մի փոքր համառոտ ներկայացնեք մեզ։ Ներկայացնեմ մեծ սիրով, ծնվել եմ Ռուսաստանի Դաշնությունում, քաղաք Մոսկվայում 1977 թվականին, հունիսի 3-ին, դե։ Ահա։ Ծնվել եմ շատ երաժշտական ընտանիքում, հայրս երաժիշտ, մայրս նախկինում, բնականաբար երգչուհի։ Հետո ինչ-ինչ պատճառներով, որ ամուսնացան, բնականաբար մայրս թարգեց երգել, որ տղային մեծացնիլը, տղան հետո շարունակեց մոր եւ հոր գործը։ Սովորել եմ թիվ 12 Երևան քաղաքում 12 Կիրովի անվան դպրոցում, սովորել եմ Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում, ավարտել եմ իբրև դաշնակահար, հետո որից հետո ընդունվել եմ Երևան քաղաքի պետական ջազ էստրադնա ջազովի ջազ էստրադային քոլեջ, որի առաջին կուրսում արդեն ինքս որոշել եմ գնամ բանակ, 95 թվին գնացել եմ բանակ, 97 թվին բանակից հետ եմ եկել, 98 թվին ընդունվել եմ Երկի պետական թատրոն, 99-ի մայիսին դուրս եմ եկել, հետո արդեն սկսվել է ակումբային կյանք, հետո արդեն երգեր, որոնք ուսամ շատերը սիրում։ Դուք համառոտ ներկայացրեցիք ձեր կյանքը, իսկ որտեղից է ձեր ընտանիքի ակունքները, ձեր ծնողները որտեղից են, որտեղ են նրանք ծնվել։ Ուրեմն մայրս ծնվել է Ալտայսկի կրայում, Աքսորի ժամանակ, պապուս Աքսորը լինի որպես կուլակ, իսկ հայրս բնիկ Երևանցի, ծնված Երևան քաղաքում, եթե չեմ սխալվում, ակունքներով հայրական Վանի կողմից են մեր։ Դուք շեշտեցիք ձեր բանակային տարիները, որ տարիներին եք դուք ծառայել, եւ հիմա շատ հետաքրքիր է այդ թեման, որովհետեւ հաճախ ենք լսում, որ շատ շատերը խուսափել են ծառայությունից, կան մարդիկ, ովքեր հերոսական ուղի են անցել, եւ բոլորիս հետաքրքիր է, թե ամեն ոք ով ծառայել է, ինչ ծառայություն է անցել, եւ կան ինչ-որ հետաքրքիր դրվագներ, որ տպավորվել են ձեր մեջ։ Ծառայել եմ 95-ից 97 թվականը, սկսել եմ ծառայությունս 69-25 զորամասում հոկտեմբերյան քաղաքում, որից հետո վերջում արդեն վերջի 4-5 ամիսը տեղափոխվել եմ Ղարաբաղ։ Իսկ դժվար չէր երաժշտին դինել բանակում։ Ես կասեի, որ յուրաքանչյուր մարդուն է ի սկզբանե, հա, սկզբից դժվար բանակում, հետո այսպես ասած սովորում ես։ Ու երկու տարի է պարտքա պիտի կատարես, որը որ կարծում եմ սուրբ պարտքա։ Իսկ այդ երկու տարիները սովորաբար ինչ-որ հիշողություններ են թողնում և ծառայած մարդիկ այդպես շատ ջերմությամբ, թեև դժվար տարիներ են լինում այդ ծառայության տարիները, բայց ջերմությամբ են հիշում և ժպիտով, կան նման պատմություններ։ Գանի ջան, նման պատմություններ, որ ասեմ կան թե չէ, կան, ասենք վերջի այդ մի քանի ամիսը, որ տեղափոխվել եմ Արցախ ծառայելու, որպես չեպեշնիկ եմ գնացել այնտեղ, շատ խելոք է ինձ պահում, վերջի 5 ամիսը որոշեցին ուղարկեն Արցախ, տենց գնացի Ղարաբաղ, ինչ վերաբերվում է ընդհանուր ծառայությանը, կարող եմ ասել մի բան, շատ անգամ մեր տղաները և ծնողները սովորաբար, ինչպես որ դու նոր նշեցիր, փորձում են խուսափել ծառայությունից, բայց իրականության մեջ ծառայությունը բավականին հետաքրքիր և տղամարդու անելու գործ է։
այսպես այսքան կասեմ եւ այսպես ձևակերպ։ Ինչ է տալիս։ Բանակը տղա մարդ է կերտում երիտասարդ տղայից, այսպես ասեմ։ Ահա։ Եվ կերտում է ներողություն ընդդատում եմ եւ կերտում է ներքին ռուսերեն խոսքը ստերժին, հա, որը որ մնում ես մնայուն քո թե արժեքներին, թե այոներին, թե ոչերին։ Ճիշտ ես խոսում։ Իսկ հոկտեմբերյանից Արցախ տեղափոխումը, օրինակ, ինչ որ հետաքրքիր փոփոխություններ կա շրջապատի մարդկանց վերաբերմունքի, այսինքն մտածողության, ինչ որ բաներ կա, որ նկատելի էր։ Չէ, բարեբախտ, ասեմ, ծառայությունը բավականին տարբեր է, ինչու որ դե 69-25 զորամասը ինքը դարձել է բրիգադա, ահագին շատ մարդ է ծառայել, բայց Արցախում գունդը ավելի փոքր է, ավելի քիչ մարդիկ կային, թե զորակոչիկներ, թե նորակոչեր, թե արդեն հին ծառայողներ, եւ ես երբ գնացի արդեն այնտեղ, վերջի 6 ամիսներ մնացել ու կային մարդիկ, որոնք որ ինքպես իմ հետ անցել էին ուսումնական մեր գունդը եւ ի սկզբանե ճանաչել են բոլորին ու որ ասեմ տարբերություն կար մեծ էր տարբերությունը, այո, ինչու, որովհետեւ ծառայելով Ղարաբաղում միանշանակ ինչքան էլ որ պատերազմ չկար, միևնույն է պատերազմը կար եւ պետք է շատ զգոն եւ ավելի ուշադիր լինել, իսկ հոկտեմբերանում դեռ հոկտեմբերան լինել երաժիշտների ընտանիքում դժվար էր։ Ես օրինակ հիշում եմ, քանի որ իմ մայրը դաշնակահար էր եւ ես էլ դասընթացներ էի անցնում դաշնամուրի, իր մոտ ամենաանտանելի տարիներն էր, որովհետեւ իմ նկատմամբ նա առավել խիստ էր քան իր աշակերտների եւ դա իհարկե վերածվում էին այդ օրերը, այդ տարիները, ինձ համար չեմ էլ ուզում հիշեմ։ Ձեր բարակայում կան նման բան, ծնողները ավելի խիստ էին, ավելի տենց ինչ որ ձևակերպեմ այսպես։ Ես, եթե չեմ սխալվում, միջև 25-26 տարեկան հայրս չէր ընդունում, որ իր տղան երկիչ է։ Հետո 25-26-ում չեմ հիշում, ինչ որ համերգ էր, համատեղ եկավ այդ համերգին, նստեց, լսեց, համերգից հետո բնականաբար արդեն ուշ երեկոյան տանը, հայրս ասաց, այն որ սենց մեծ ավար է, ասես չէ, հիմա կարամ ասեմ երկիչ տղա ունեմ, էլի սենց, բայց հետ ասենք մոտ շատ 6 տարի տևեց, մինչև հայրս այդ ամենը կարողացավ ասել։ Իսկ մայրը։ Դե մայրը, մամաները սովորաբար ո՞նց են լինում։ Մամաները սովորաբար, վայ բալիկս երկու մամա, ի՞նչ լավ երկու մաման, ու տենց վայ-վայ ասելու, մինչև հիմա վայ-վայ Իրականում ես հաղորդման սկզբում շեշտեցի, որ դուք առանձնանում եք հայ երգարվեստում, թե ձայնով, թե կատարումներով, թե ընտրած երգերով, ինչպես է տեղի ունենում երգերի ընտրությունը։ Հասանք մի քիչ բարդ հարցերից մեկին, երգերի ընտրությունը այսպես է, սովորաբար իմ երգերը ինքս եմ ստեղծագործում, չեմ սիրում ասել գրել, որովհետև ես կոմպոզիտոր չեմ, ես երգահան եմ, աշխատում եմ բնականաբար, գիտես, արդեն Ավետի հետ Բարսեղյան, Կարեն Սևակի հետ, անցած տարիներում Մուրզոյի հետ, Կարեն Վերջը, Մարտարյան, տարբեր մարդկանց հետ, իսկ ընտրել երգ, որը որ գրված է ուրիշի կողմից եւ ինձ համար, բավականին բարդ աշխատանք է, այս վերջերս մի քանի անգամ տենց պատահել է արդեն, հա, Կարուսելի, Իվետայի հետ նոր զուգերքը, գրված էին մարդկանցով, որոնք որ ազգությամբ ուկրաինացի, ռուս, ու չգիտեմ, իմ երգերը ինքս եմ գրում եւ չեմ սիրում շատ ուրիշին երգնավիրել, չեմ սիրում։ Ինչու՞, իսկ երգերից բացի ընդհանրապես շռայլ եք։ Շատ։ Ինձ այնքան դժվար է հիմա, երբ որ ընկերոջ հետ ես խոսում, դժվար է դու հող խոսել եւ այդպիսի հարցեր տալ, որովհետեւ ես իհարկե այդ ամենից տեղյակ եմ։ Եթե խոսենք զուգերկերի մասին, երկերի վերաբերյալ հասկացանք, որ դժվար է լինում ընտրությունը, դժվար եք նաեւ բաժանվում ձեր գրած երկերից, իսկ երբ ընտրում եք մարդ, ում հետ պետք է միասին աշխատեք եւ միասին կատարեք նոր կյանք տակ նոր երգի, ինչպես է այդ ընտրությունը տեղի ունենում։ Սովորաբար ընտրությունը ինքը բավականին մտածված չէ, ունեմ զուգերք հին տենց զուգերք Անի Քրիստի հետ, ունեմ զուգերք Սոնայի հետ, Սորը գրադուսով, որը որ բավականին մեծ հաջողություն ունեցավ, ունեմ հիմա զուգերք Իվետայի հետ Մկուչյան, էլի հաջողված երգ է,
ու կարդ ունեմ զուգեր Արմանի հետ Հովանիսյան եւ այս ասել այնպես որ գիտեք որոշում ենք երկուսով կայացում ենք որոշումներ երկուսով միանշանակ եթե խոսքը գալիս է երկի այսպես ասած ստիլիստիկային ժանրին թե ինչպես երկել ինչ ոնց դա միասին է արվում իսկ ինչ որ վերաբերում է մնացածին մեծ մասամբ իրավունք կվերապահեմ ինձ ասել որ որոշում եմ ես միանշանակ իմ զուգընկերոջ հետ միասին Լեզվամտածողությունը խանգարում է հայերեն երգել, ռուսերեն երգել, ինչպես է կետ տարբերակում որոշում, որ տարբերակն է ձեզ առավել հոգեհարազատ հենց երգարվեստում։ Ասեմ այսպես, լեզվի տարբերությունը երբեմն իր տեղը տալիս է, զգացներ տալիս է, բայց քանզի ես ծնվել եմ Մոսկվայում, սովորել եմ ռուսական դպրոցում եւ ինքս ռուսախոս ընտանիքից եմ, ռուսերեն լեզուն ինձ համար հավասարազոր հայերենի հետ նույն գծով այսպես ասած գնում է եւ չեմ կարող ասել որ խոսում եմ ռուսերեն մտածում եմ հայերեն կամ անգլերեն չէ եթե երկու եմ ռուսերեն մտածում եմ ռուսերեն եթե երկու եմ հայերեն մտածում եմ հայերեն բայց կա օրինակ մի բան ես էլ իբրև մարդով ռուսախոս է առավել քան հայերեն լեզվին մի խոսքով ես մտածում եմ ռուսերեն ամեն դեպքում ինձ համար հայերենը երկերի մեջ մի տեսակ մինորային տպավորություն է թողնում եւ թվում է թե ռուսերեն լեզվով ուրախ երգերը ավելի հեշտ է կատարել կամ ուրախ երգեր ընտրել ռուսերեն ավելի հեշտ է քան հայերեն կա նման համաձայն եմ միանշանակ կա այդպիսի բան ասել որ մեր լեզուն մինորային է չէ մեր լեզուն միայն չէ մեր երաժշտությունն էլ է մինորային ես կարող եմ այսպիսի բան ասել մենք միան կազմենք որ հարսանեկտերի ժամանակ տխուր երաժշտություն ենք ուզում, խնդրում, պատվիրում, ուտես լուրջ նստում ենք ուրախության ժամանակ լսում ենք տխուր երգեր, որը ասենք ինձ համար անհասկանալի է, բայց իրականությունն է։ Ինչ որ վերաբերում է ուրախ երգերի, այո, ռուսերեն լեզու շատ ավելի հարուստ է, ըստիս ոչ թե հայերենից, այլ ընդհանրապես երկային լեզու։ Ես կարծում եմ, որ ոչ թե լեզվի հարստության մասին է խոսքը, այլ պարզապես լեզվամտածողության, այսինքն լեզուն առավել թույլ է տալիս, որ թեթև մոտեցում ունենաս, քան հայերենը։ Հայերենը երևի ավելի լուրջ ենք մենք մոտենում եւ ավելի այտենց կշիռ ենք տալիս։ Հայերեն լեզվով եթե երգես, հերիք է սիրտ, աչուձախ կոսերը 10 ու բաժանես, դա տարբեր է, ուրիշ բան է, նույն բանը երկես ռուսերեն։ Хватит сердце свою любовь отдавать налево и направо, то есть это լրիվ տարբեր բան է։ Ահա տրամադրությունը միանգամից փոխվում է։ Լավ, իսկ այս դժվար ժամանակները, երբ որ ինչ-որ բոլորս անհասկանալի վիճակում ենք գտնվում, ինձ թվում է, որ արվեստի մարդիկ մի փոքր ավելի թեթև են անցկացնում, որովհետև իրենց արվեստը իրենց հետ է, իրենք կարող են ստեղծագործել, ընկերների միջավայրում հավաքվեն, երգեն, ուրախանան եւ այլն եւ այլն։ Ինչպես է կանցկացնում այս ժամանակահատվածը։ Սովորաբար տանից գալիս եմ ընկերոջս տուն, ընկերոջս տանից էլի գնում եմ տուն։ Ահա եւ պետք է այսօր ասենք անհամեստաբար պետք է ասեմ, որ շնորհակալ եմ ձեր ընկերոջը, որովհետեւ մի փոքր ժամային փոփոխության պատճառով հիմա ձեր շփումը ընդհատում եք։ Անհավատապես խնդրիք, որտեղ ինձ համար միշտ շատ հաճելի եւ շատ ուրախալի փաստ եք ես։ Թու ձեզ տեսնել։ Ինքես ես շատ ուրախ եմ, որ մենք այդպես հանգիստ շփվում ենք, իդեպես ֆորմատը թույլ է տալիս նաեւ առավել թեթև շփում։ Ես միայն ուրախ կլինեմ, որովհետև ինձ էլ է շատ դժվար է։ Շատ դժվար է։ Նարինե ջան, դուք ինչպես եք, լավ եք, շնորհակալություն։ Չէ, դա ջան, լավ ես, այո, լավ։ Այո, ես շատ լավ եմ, ես շատ ուրախ եմ, որ կրկին տեսնում եմ, եւ ուրախ եմ, որ իսկապես կարող ենք խոսել ինչ-որ նոր աշխատանքների մասին, իվ Իվետա Մոգուչյանի աշխատանքը կարծես թե վերջինն էր, հա, այս ժամանակ այս սառեցման փուլից առաջ։ Արձագանքը ոնց եղավ, մարդիկ սիրեցին, որովհետեւ առանձին ձեզ շատ են սիրում։ Արա Մարտիրոսյան, օ, բոլորը իրեն սիրում են։ Իվետա Մոգուչյան իհարկե խոսք չկա, բայց միասին նախանսպասելի էր, երկրորդը շատ գեղեցիկ։ Դե սովորաբար ասեմ այսպես, սառեցման սկզբից չէ, սառեցման մեջ է հենց։ Ընթացքում։ Ուստի տեսավ, այո, եւ այդ ընթացքում ճիշտն ասած, ակնկալիքը ավելի շատ էր, այո, բայց նայելով հիմա իր ստաբիլ դիտումներին, ստաբիլ կոմենտներին, հետևություն եմ տարածում, որ մարդիկ լսում են, սիրում են, երգում են։ Իսկ ինչու՞ դետալի հետ, ինչպես որ դու ես ասում, տարբեր էր, այո։ Ես ասում եմ, այդտեղ մտածելու բան էլ չկա, եթե կա տարբերակ Իվետայի հետ զուգեր կունենալու, ինչպես կարելի է հրաժարվել։ Ընդհանրապես, այո, ընդհանրապես ճիշտ ես ասում, ինչպես կարելի է հրաժարվել Իվետայի հետ զուգեր կունենալու։
Իսկ եթե խոսենք այս ընթացքում շատ հաճախ պատմության մեջ նման ժամանակահատվածները բերել են նրան, որ մարդիկ ավելի շատ են ստեղծագործել և ստեղծվել են պատմության համար մեծ նշանակություն ունեցող ինչ-որ բաներ, լինի թե դա գիտական աշխարհում, լինի արվեստի աշխարհում, և ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ով ստեղծագործ միտք ունի, այս ժամանակը օգտագործել է, որպեսզի կրկին ինչ-որ մի բան ստեղծի։ Քո պարագայում կա տենց բան, նոր երգ գրել ես։ Գիտես, ես քեզ կասեմ մի բան, պարադոքս կհնչի այն, ինչ հիմա քեզ ասում եմ։ Մուսա չկա հիմա ինձ մոտ, ընդհանրապես չկա։ Չի գալիս ոչ մի երգ, չի գալիս ոչ մի բան։ Ես հենց հույս ունեի, որ այս ժամանակը ինչ-որ մի բան։ Դա ջան, չկա, իդեպ ասեմ, Իվետայի համար նոր ստեղծագործություն կա, գրել եմ, բայց Իվետայի համար, ինձ համար չի գալիս, չի ստացվում, ես ինքս լինելով շատ սուպեր էմոցիոնալ մարդ, ինձ էմոցիաներ են պետք, իսկ ես սառացման պրոցեսում մարդիկ երբ որ բոլորը նստած են տանը, բասեյնում կամ ինչ-որ չգիտեմ որտեղ, ասենք, ես չգիտեմ, ես դրա մեջ ինձ համար մուսա չեմ գտնում։ Իսկ ինչն ա մուսա քեզ համար, օրինակ երգերի պատմության մեջ, այդ բազում երգերը որ կան, որ այդքան մարդկանց սրտերի մեջ մխրճվել են, որ երգն ա ստեղծվել, ինչ-որ այդենց հետաքրքիր պատմությունով և ով է եղել մուսան կամ ինչն է մուսա հանդիսացել։ Գիտես, առաջին անգամ սրա մասին խոսեմ հիմա քեզ հետ, սովորաբար մարդիկ ինձ որ ասում են, առաջան ես երգը քո մասին ա, ես միշտ ասել եմ ոչ, բայց հետո որ հետ եմ նայել, հասկացել եմ, որ ամեն երգի մեջ կա մի բավականին մեծ և սենց այսպես թողոցի լեզվի յուղոտ մասնիկ, որը որ իմ մասին է, միշտ, ու հիմա լինելով սենց նեյտրալ պոզիցիայում, նեյտրալ դիրքում, երևի թե դա է մուսայի պակասը, ըստիս, չգիտեմ, բայց չկա։ Ինչի նշանակումա, որ Արա Մարտիրոսյանը այս պահին չունի ինչ-որ հետաքրքիր էմոցիոնալ դաշտ։ Արա Մարտիրոսյանը, ճիշտ ասած, հիմա այս պահին, եթե ճիշտ ասեմ, ընդհանրապես չունի ոչ մի դաշտ, ոչ էմոցիոնալ, ոչ սպորտային, ոչ դրսի, իմ միակ դաշտը հիմա մտածմունքս է, թե այս ամենը երբ է վերջանալու այս խելագարությունը, որ անվանել եմ COVID-19-ը, որը ըստիս աննորմալություն է և մեծ պարփակված սուտ աշխարհում։ Բայց ամեն դեպքում ազդեցությունը բոլորիս վրա շատ մեծ է, որովհետև երբ դու գնում ես ինչ-որ մի վայր և ենտեղ ամեն ինչ փակված է, այդ աթոռները հակառակ դրված և տպավորություն է, որ ամեն ինչ խամրել է և կորցրել է իր գույն ու հետաքրքրությունը, մարդիկ իրարից հեռու այդպես վախեցած դիմակներով, տպավորություն է, որ մեծ հայրենականից հետո է կամ ինչ-որ նոր պատմական պատերազմ, շատ է ազդում հոգեվիճակի վրա։ Absurd banka էլի, ասենք, մտնում ես խանութ, ասում են անգլերեն, ասում, where is your mask, ու այդ ժամանակ նայում ես աշխատողը առանց մասկի է քեզ հարցնողը, ու ժամանակ նայում ես երեսին, ասում ենք, դու լուրջ ես խոսում իմ այմ հետ։ Իրականում այո, այդպիսի ինչ-որ տարօրինակ բաներ շատ են տեղի ունենում, բայց օրինակ մի մարդ ինձ ասաց, ինչու ես այդքան ծանր տանում, օրինակ այդ փողոցում այդ տպավորությունները, որ ես կիսեցի, որ նման բաներ ես տեսնում, ազդվում ես, ասաց, ինչու ես այդքան դժվար տանում, դու 90-ականները Հայաստանում չես տեսել։ Այո, ես եղել եմ պատանի 90-ականներին և հասուն եմ եղել, ես հիշում եմ այդ ամենը և իր հետքը իհարկե թողել է, բայց այն ժամանակ մենք գիտենք, որ դա մեր երկրում է միայն և դա լոկալ խնդիր է, իսկ այս պարագայում դու հասկանում ես, որ ողջ աշխարհն է պատված։ Դե գիտես, ես այս պարագայում մենակ դիվանին եմ շատ ուրախանում, օրինակ Վենետիկում դելֆինները արդեն գալիս են դեպի քաղաք, ջուրը մաքրվել է, օզոնային է, չգիտեմ, ճեղք է, անցք է, դա փակվել է, ասենք ինձ ավելի շատ դուր է գալիս, որ բնությունը հանգստանում է մեզանից, ինչ-որ կերպ, բացի հանգստանալը, նաև վերականգնվում է, դա շատ ավելի ուրախալի փաստ է ինձ համար։ Արա, իսկ այս ժամանակահատվածում և նու հասկացանք, որ ինչ-որ սառեցման փուլը ընդհանուր առմամբ երևի հոգեվիճակն է այդպիսին կամ ինչ-որ, բայց կամ պահեր, որ դու կմտածեք, օրինակ այս ամենը ավարտվի, ես ուզում եմ անել
ինչ որ մի բան նախաձեռնեմ կամ այս իրավիճակը ինչ որ մի բան փոխել է ձեր մտածելակերպի մեջ։ Ես փակագծերը բացեմ։ Ուզում եմ, հա, ուզում եմ բացես փակագծերը։ Հիմա պլանավորում ենք, այսպես ասած, չգիտեմ ոնց է դարձնելու, հիմա տեխնիկապես փորձում ենք հասկանալ, փոքրիկ համեր 10 երկ, online կարգավիճակում ու բանում կենթանի ուղիղ եթեր։ Ինչու եմ այդ համեր գանում, որովհետև բա ինչ անեմ, բա երկի չէ, ուրիշ ինչ անեմ, երկ չէ, պետք է երկի, ես էլ կերկեմ, ով կլսի, թող լսի, ով չի լսի, թող հետո միասնի, էլի լսի։ Եվ հնարավորություն ունենա այո ամբողջնելու։ Միշտ։ Իսկ երբ սպասենք այդ համերգը։ Դանե ջան, հենց հիմա, հենց այսօր, հենց այս պահին մարդիկ զբաղվում են, ես կարծում եմ մոտակա 10 օրվա ընթացքում արդեն հստակ օրը կհայտարարենք ու հստակ կիմանանք արդեն անգամ իսկ որ երկերն եմ երկելու։ Իսկ ինչի 10-ը երկ։ Փուլային է լինելու, մի քանի համերգ է լինելու։ Եթե քիչ է 10-ը։ Նո, քիչ չի, բայց գիտես, մարդ որ ինչ-որ մի լավ բան տեսնում է, էլի է ուզում։ Ինչի 10-ը երկ։ Բացատրեմ, ահա, հիմա տեսնենք, առաջինը կանենք, առաջինի հետևանքում կհասկանանք, արդյոք պետք էր, արդյոք սիրել են, ինչ կան են սիրել, ու եթե տեսնենք, որ դա սիրվել է, կանենք եվս 10 երկ։ Ահա, ուրեմն սպասենք, որ լինելու է ինչ-որ այդպիսի փուլային, ինչ-որ մաս-մաս։ Մեծ սիրով, այո։ Շատ լավ, իսկ եթե մոռանանք այս իրավիճակը, աշխատենք մոռանալ այս իրավիճակը, ինչի մասին ես երազում։ Գիտես, հիմա լինելով հայ… Չասես, աշխարհին խաղաղություն բան, սաս բան է չէ։ Լավ էլ լինելով… Դե, լինելով հայ… Երազում եմ, որ տղաս անկեղծ եմ ասում, մեծանա ու իր տեղը, իր ուրույն տեղը գտնի այս աշխարհում եւ բացի տեղը գտնելուց ի վիճակի լինի լինել մարդ, որը որ օգտակար է նաեւ մարդկանց, ովքեր որ շրջապատում են իրեն։ Ես երազում եմ, որ տղաս լինի երջանիկ։ Եվ իմ տղայի գլխավորությամբ ես ի սկզբանե ես երեխաներ շատ եմ սիրում, ուզում որ երեխաները սովորաբար լինեն երջանիկ եւ առողջ։ Իսկ ո՞նց են ձեր հարաբերությունները։ Ո՞նց են կառուցվում ձեր հարաբերությունները։ Ընկերական ավելի, թե ընկերական հիման վրա, հիմունքների վրա։ Միայն ընկերական, ես ուրիշ կերպ, ես ինքս փոքր ժամանակվանից որս այդ ընկերությունն եմ արել, տեսել եմ դա։ Ես դա ուզում էի հարցնել, իսկ ձեր եւ ձեր հայրիկի հարաբերությունները ինչ որ կերպով տրանսֆորմացվել են ձեր եւ ձեր տղայի հարաբերությունների մեջ, կա ինչ որ նմանություն։ Ընկերություն։ Ընկերություն պահանջկոտ լինել, երբեմնիս չափից ավել խիստ լինելը, բայց ամեն ինչը սահմանների մեջ։ Լավ, իսկ եթե մի օր տղա տեկավ, ասաց, պապ, ես որոշել եմ երգիչ դառնամ։ Չեմ թողնի։ Այսինքն քո պապայից ավելի խիստ կլինես։ Իմ պապան ինձ չէ թողում ես երգիչ դառնայի։ Չէ, դու չասացիր, որ ինքը չեր թողնում, դու ասացիր, որ չեր ընդունում, բայց չէ։ Ես ասացի, որ չեր ընդունում, թե հիմա ես ավելի բացեմ։ Պապան ասում է, այդ տղա դու ինչ երկիշ, դու ինչ գործում ես երկի հետ, ուրիշ գործով զբաղվի, գնա սովորի։ Ես լինելով մի քիչ անգյալ մարդ, չէի ուզում ուրիշ գործով զբաղվել ու հասկացա, որ երկելը ստացվում է, հետո գնացի բլա-բլա-բլա, երկի թատրոն, Արտուր Գրիգորիչ, ամեն ինչը լավ ստացվեց։ Տղայիս դեպքում ես երբեք մատս մատից չեմ տա, որ անեմ որևէ բան, որ տղաս դառնա երկիչ։ Եթե պետք է դառնա երկիչ, ինքն իրեն կդառնա։ Եթե չէ, ապա ես շատ երկու ձեռով շատ բարձր ծախ կտամ դրան, որ չդառնա, գնա սովորի, ուսում ստանա, բժիշկ դառնա, չգիտեմ, ինչ ուզում դառնա։ Ինչի, որովհետև երկիչ լինելը, որովհետև դու անցել ես այդ ուղին եւ չես ուզում, որ ինքը այդտեղ լինի։ Բացի այն, որ անցել եմ այդ ուղին, ես գիտեմ այդ ուղին, դու լավ գիտես, մեջից դուրս, դրսից ներս, գիտեմ ամեն ինչ, գիտեմ ինչպես է կառուցված ամբողջ երկային ստրուկտուրան, եթե մարդ հիմա շատ տաղանդավոր չի եւ նաեւ մի քանի տարբեր բաներ չի հասնի տեղ։ Ես չէի համաձայնվի, որովհետև շատ հաճախ տեսնում ենք, որ շատ անտաղանդ, շատ անտաղանդ մարդիկ, օրինակ ռուսական էստրադայում հասել են մեծ բարձունքների։ Ռուսական էստրադան դիրմիկում խոսում ենք հայերենի մասին։ Ուրեմն ասեմ, մենք այսքան երկիր ենք, այսքան փոքր։ Եվ բոլորը երկիր։ Բայց այս փոքր երկրի մեջ այսքան երկիչ ունենք։
Ես ես վերջերս չեմ ուզում ասեմ, համերգներից մեկի ժամանակ 45 թե 47 ելույթ կան, որից ես ճանաչում եմ 7-ին։ Ահա, եւ որակի մասին եթե խոսենք, վայ լավ էլի։ Չէ, ինձ համար դա անհասկանալի էր մի քիչ, ինչի, որովհետեւ կան բեմեր սովորաբար հա արտիստի համար, որոնք որ եթե այդ բեմում դու գտնվում ես, դա արդեն հպարտություն է։ Իհարկե։ Ես գտնվելով այդպիսի բեմերից մեկում, տեսնել մարդկանց, որոնք պրոստո եկել էին, պարզապես երկելու, դու երկեցին, գնացին ու ասել այստեղ անգլերենով ոչ մի big deal դրանից չկար, հա, ոչ մի մեծ իրադարձություն չկար։ Ես առաջ անգամ փոդակում երկեցի, ես չէի կարողանում պատկերացնել այն փաստը, որ ինձանից առաջ այդ Ստիվին ա երկել, Ուիթնի Հյուստոնն ա երկել, այնտեղ եղել ա Գրեմի, այնտեղ եղել, ասինքն այդ ամեն ինչը ես իմ մեջով անցկացրել եմ։ Իսկ հիմա ամեն ինչը մի քիչ շատ հեշտ է դարձել ու չգիտեմ, ես ողջունում եմ բոլոր ներողություն, ողջունում եմ բոլոր նոր երգիչ եւ երգչուհիներին, բոլորին երկու ձեռքով ծափ եմ տալիս, ոչ թե նրանց երգի համար, այլ այդ քայլ անելու համար, բայց դրա հետ մեկտեղ ուզում եմ ասել, որ երբեմն կան դեպքեր, որ հայրեն լավ խոսք էլի, որ պետք չի էլի, մի արա, պրոստը պետք չի։ Բայց իրականում ես կրկին իմ օրինակը բերեմ, ես էլ իմ տղային թույլ չտվեցի, որպեսզի նա գա այն ասպարեզ, որտեղ ես եմ եղել, եւ եթե ազնիվ լինեմ տարիներ անց, ես ափսոսում եմ, որ ես իրեն զրկել եմ այդ հնարավորությունից, գուցե ինքը հետագայում ինքը չուզեր, բայց ես իրեն զրկեցի ընտրության իրավունքից։ Արդյոք ճիշտ է, որ այդպես խիստ մտածում լինի։ Ես քեզ դասական օրինակ եթե հայրդ քո ընկերն է եւ ինքը խորհուրդ է տալիս, դու այսպես թե այնպես լսում ես։ Արամ Խաչատուրյանը 41 տարեկան է ստացավ կրթություն։ Եթե նա պետք է ու ծնվել է երգիչ կամ երաժիշտ, ես թույլ տամ, թույլ չտամ, նա միևնույնն է դառնալու։ Եթե ոչ, ապա ոչ։ Լավ, իսկ հիմա այս փոփոխությունները որտեղի են ունենում, խոսեցինք մեծ բեմերի մասին, առաջին փորձ, ելույթ, այդ տպավորություններ, այդ աշխարհը, հիմա ամեն ինչ այնքան է փոխվել եւ թեթեվացել, որ եթե առաջ պետք էր բեմ, որպեսզի երկիչը ելույթ ունենար, հիմա արդեն ամեն ոք կարող է իր հեռախոսի առջև ելույթ ունենա եւ դառնա աշխարհում հայտնի։ Իսկ այս տենդենսը ո՞նց էս ընկալում։ Ուրեմն ես ոչ փոքր եմ, լավ անեկդոտ կար էլի, մարդը որ մտնում է այտենց մեծ տուալետ, ձերքերը լվանա, ձերքը մտցնում է այդ կրանի տակ, ջուրը գալիս է, քաշում է հետ, անջատվում է, մտցնում է կրանի տակ, ջուրը գալիս է, քաշում է հետ, անջատվում է, պտտում է կողքին, ասում է, ասում է, հեյ գիդի ինտերնետ, հիմա հեյ գիդի ինտերնետ, ցավոք տանեմ, ես ախր ոնց ասեմ, Գայ ջան, երգում են շատ լավ, առով երգում են, զատվում են միանշանակ, ես օրինակ երեկ լսում էի մի աղջկա, ու այդ աղջիկը մի տարում ահագին շատ պրասմոտր ուներ, 941, հետո որ ուշադիր սկսեցի լսել, հասկացա, որ շատ լավ է, որ այդ աղջիկը ունի ընդամենը 941 դիտում, այդ շատ ճիշտ էր էլի, որտենց, ու կա նաև բաներ, որը ինձ համար աբսուրդ են, կան երգեր, որոնք որ ես, կարող է ես եմ մեծացել, չգիտեմ, բայց ինձ համար աբսուրդային է, օրինակ չեմ ուզում իմ անվանել, չեմ ուզում որևիցե մեկին վիրավորել կամ մեղացնել, բայց կան ինչ-որ բաներ են անում, ասում են ինչ ուժեղ երգ, մտնում տեսնում ես, 400 միլիոն դիտում, 320 միլիոն դիտում, նայում ասում ես ես ովքեր են դիտել, էլի, այդ արդեն լավ չի, որ մտածում ես ես ով ա դիտել ես երգը։ Դե եկանք իմ ասացին, որ կան շատ անտաղանդ երգիչներ, որոնք ունեն դիտումներ։ Ինձ թվում ա պարզապես ես ու դու նրանց տաղանդը չենք հասկանում։ Դա էլ է տարբերակ։ Ես կարծում դա ավելի ճիշտ է։ Իսկ տարիքը, սահմանափակումներ, փոփոխություններ, մտածողության մեջ, երկարվեստի մեջ, մատուցման մեջ, ապագայի նկատմամբ, երկարվեստի մասին ախոսքը, հենց արվեստի մասին ախոսքը, ինչ-որ մտքեր, սահմանափակումներ կա տենց բան տարիքի հետ։ Դե տարիքի հետ մեծանում ես սովորաբար։ Դժվարանում է ամեն ինչը, ավելի բարդա դառնում։ Իհարկե, իհարկե, դե հիմա ասենք 43-45 տարեկանում չես զգա երկես, ասենք
պատկերացնենք sex bomb, sex bomb, sense bomb չես անի։ Որը կսանում էլ չէի անի, բայց հիմա էլ չեմ անի, ինչ որ է։ Չուզացի ասել։ Հա։ Բայց հիմա ուրիշ հարց տամ, ես եթե կարելի հարցին հարցով պատասխանեմ, պատկերացու sense մի բան։ Ռանե Ասլամազյան, իմ ընկեր շատ վաղեմի, մարդ, որը սիրում է իմ երաժշտությունը, 10 տարի հետո միևնույնն է, եթե ես երգեմ, միևնույնն է դու դա լսելու ես։ Հա։ Ես կլսեմ, բայց երիտասարդները։ Ահա, այսինքն ստեղից հետևություն, որ երգչի հետ իրուն կնդիրնել է մեծանում, լսողներն է մեծանում, տարիների ընթացքում պակասում է միանշան։ Բայց ասեմ նաև շատ հետաքրքիր տենդենց, որը ես նկատում եմ այս պահին երիտասարդների մոտ, օրինակ իմ շրջապատում եղած տինեյջերները այս պահի դրությամբ, չգիտեմ ինչու, լսում են Edith Piaf, լսում են 90-ականների երգեր, գուցե այս ժամանակակից ինչ-որ բաները բերել են ինչ-որ հետաքրքիր մտածողության, որ երեխաները կարիք ունեն նման երաժշտություն լսելու, ինչը շատ հաճելի է նաև։ Ուրեմ ասեմ, այսպիսի բան ասում, ամեն ինչի նորը դա լավ մոռացած հինն է, հա։ Եվ հետևելով քո ասացի, լսում են Edith Piaf, 90-ականների երաժշտություն, վերջի 11-ի երաժշտությունը ես երբ որ լսում եմ, ինձ համար անհասկանալի է ինչը։ Կա այսպես ասած բիթ, ու կան ինչ-որ տղաներ, որոնք ռեպ են կարդում, ու երբ որ ռեպ են կարդում, հետո լսում էի, որ երիտասարդները ասում էին, սա լավ երգ է։ Ես միշտ չեմ հասկացել, այդ երգը ուր է, ուր է այդ երգը։ Ես հասկանում եմ, որ կա ռեփ, հիփ-հոփ, դա կուլտուրա է, քալչը, խոսել ավելորդ է, շատ գեղեցիկ է, շատ լավ է, բայց ասել, որ եթե կա բիթ, ուրեմն կա երգ, ես մի պիրիոդ կար, որ ասում էի, որ ըստ իս երգը կորցելն ամենակարևոր բանը, երաժշտությունը, մեղեդին։ Բայց հիմա եթե դու ասում ես, որ սկսել եմ երիտասարդները լսել այն, ինչ որ անգամ ինձ ու քեզ համար մի քիչ ինն է, բրավո։ Հաճելի է ամեն դեպքում։ Իհարկե, շատ, շատ հաճելի։ Արա, ես շատ ուրախ եմ, որ մենք հնարավորություն ունեցանք միմյանց հետ խոսելու, կա ինչ-որ ուղերձ, որ դու կուզեիր փոխանցել, ինչ-որ մի բան ասեիր մեր հեռուստադիտողներին, կամ ինչ-որ, չգիտեմ, այս պահին ունես տպավորությունը, որ բոլորը սպասում են լավ լուրերի, սպասում են ինչ-որ բարի էմոցիաների, որ կարելի է ստանալ համացանցի շնորհիվ, որովհետև հնարավորություն չկա, հա, միմյանց տեսնելու կամ միմյանց հետ ժամանակ անցկացնելու, կա ինչ-որ մի բան, որ ի սրտե կուզեիր փոխանցեիր։ Իսկ ես ցանկանում եմ մեզ բոլորիս այս զիբիլ, չգիտեմ, կորոնայա, կովիդա, չգիտեմ, ինչի վիդա, ուզամ շատ շուտ սա ավարտի ու դառնա մի, ասես նա ծիծաղելի զավեշտական ինչ-որ մի հատ դրվակ մեր բոլորի կյանքում։ Ես ուզում եմ, որ բոլորը լինեն առողջ, բոլորը լինեն երջանիկ, եւ ես ուզում եմ ամենակարևորը, բոլորը իմ հայրին խնդրել, հետևեք Ռանե Ասլամազյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ իմ լավ ընկեր, ես էլ եմ առողջություն քեզ մաղթում և իհարկե կսպասենք համերգներին և ինֆորմացիային համերգների մասին, որպեսզի կարողանանք տարածել և մեր հեռուստադիտողները իմանան, թե երբ նրանք հնարավորություն կունենան լայվ դիտելու այդ համերգը, իհարկե հետագայում համացանցում կլինի, բայց երբ դիտում ես լայվ, կարծես թե այդ էներգետիկան նաև ստանում ես և առավել զգացողությունները հետաքրքիր են լինում։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիր, եւս մեկ անգամ ներողամիտ են լինեն քո ընկերները, շնորհակալություն, որ իրենց ժամանակից թույլ տվեցին, որպեսզի մենք վայելենք քեզ։ Մեծ սիրով, շնորհակալություն քեզ։ Հաջողություն։ Սիրելի հեռուստադիտող, այսօր պատրաստել ենք ձեզ համար այսքանը, հուսանք, որ այս տարօրինակ ժամանակներում մի փոքր գոնե ձեր տրամադրությունը կփոփոխվի նաև այս ծրագրի շնորհիվ։ Ամենալավն ու բարին ձեզ, առողջ եղեք, ցտեսություն։